Օսկար Տատոսյան, ամերիկահայ գործարար, հասարակական գործիչ, բարերար, Չիկագոյում Հայաստանի Հանրապետության պատվո հյուպատոս։ Պարոն Օսկար, երևի նկատել եք, որ մեր բոլոր հաղորդումները սկսվում են զրուցակցիս արմատների թեմայից։ Ձեր արմատները որտեղից են։ Պապայիս կոմեն արաբկեր, արաբկեր քաղաք, եւ մամայիս կոմեն Սեպաստիա։ Եվ անոնք գած են Սեպաստիան, մեծ հայրս, 1912-ին։ Մինչև ցեղասպանությունը, այսինքն։ Այո, այո, ինքը կանոխ է գածել։ Ինչով կզբաղվեին դեռ արաբկիրում Սեպաստիայում։ Գերբաս, գերբասներ, ֆաբրիկներ, եւ մամայիս կոմեն քորկով կզբաղվեին եւ թանակ, այո, գշինեին։ Արտադրող էին։ Այո։ Գորգագործությունը փաստորեն արդեն 100-ից ավել տարվա պատմություն ունի, հա, ձեր ընտանիքում։ Այո։ Այս երգերը Շիկագո մեծ հայրս խանութը սկսավ, ճահիլ երդասար տղամն էր, 12 տարվան, 13 տարվան երբ եկավ, ինքը մոր եղբայր ուներ հոս, եւ մեծ հայրս եւ իր երկու եղբայրներ հետ միասին սկսած են քորձը։ Այդ ժամանակ Ամերիկայում գորգը ճանաչված էր, հարգված էր։ Այո, այո, American shot harust էր այդ ժամանակին։ Գսեն industrial revolution, կորձերը շատ հաջողային եւ ամերիկացիները գսինեին at heru yergiren abranka cork gamte yuraner եւ այլն orientalism period էր։ Իսբերիան պաստորեն ձեր մայրական պապի ազգանունն է, հա։ Այո, ճիշտ է։ Բայց այն պահպանվում է եւ այժմ էլ բրենդը, ընկերությունը, որը դուք ղեկավարում եք, այդպես էլ կոչվում է։ Քանի տարվա պատմություն ունի։ 97 տարի պատմություն է։ Ես եւ Հոբելյանն եք տոնել։ Այո, քանի բադրաստվին կոր։ Պաստոր երրորդ սերունդն է արդեն ղեկավարում ընտանեկան բիզնեսը, հա։ Այո։ Եվ շատ քիչ կբադահի Ամերիկա, որ բիզնեսը երեք սերունդ շարունակվի, եւ հույս ունենք, որ 4-րդ սերունդն ապրի լա։ Օսկար Իսբերյան Ռաքս ընկերությունը ընտանեկան բիզնես է, որը Օսկար Տատոսյանը կառավարում է իր եղբոր Սարգսիսի հետ միասին։ Ընկերությունը հիմնադրել է 1920 թվականին Տատոսյանների մորական պապը Օսկար Իսբերյանը։ Նա ոչ միայն հպարտ հայր, այլ նաև նոր հայրենիքին նվիրված ամերիկացի։ Իր կողմից ԱՄՆ պետքարտուղարությանը նվիրած ձեռագործ շքեղ գորգերը մինչ օրս զարդարում են ամերիկյան դիվանագիտական ներկայացությունների հյուրասրահները։ Գնահատելով Օսկար Իսբերյանի հայրենասիրությունը 1978 թվականին, նախագահ Ջիմի Քարթերը նրան Սպիտակ տանը հատուկ ընդունելության էր արժանացրել։ Ընտանեկան բիզնեսի երրորդ սերնդի ներկայացուցիչները հաջողությամբ զարգացնում են գրեթե 1 առաջ հիմնադրած 100 ավանդույթները։ Այժմ ընկերությունը, որը իր ոլորտում առաջատար է համարվում ողջ Իլինոյս նահանգում, իրենից մասնագիտացված խանութ սրահների ցանց է ներկայացնում։ Օսկար Իսբերյան Ռաքս ընկերության պատվերով հյուսված ձեռագործ գորգերը վաճառվում են նաև Նյու Յորքում, Սան Ֆրանցիսկոյում, Լոս Անջելեսում, Հյուստոնում, Դալասում, Մայամիում ու արտահանվում են Մեծ Բրիտանիա։ Վերջին 20 տարիների ընթացքում վաճառքների ծավալը գրեթե կրկնապատկվել է։ Ընկերության համար աշխատում են Մերձավոր Արևելքի ու Կենտրոնական Ասիայի երկրների լավագույն գորգագործական ձեռնարկությունները։ Հատուկ ուշադրություն է հատկացվում Հայաստանից գորգերի արտահանմանը։ Ձեռագործ գորգերի վաճառքից բացի ընկերությունը մասնակիտանում է նաև 5 գորգերի վերանորոգման ու գորգերի օգտագործման բացառիկ դիզայներական ինտերիերների մշակման գործում։ Որ երկրներից է գորգեր պատվիրում, հիմնականում որ գորգերն են պահանջված Ամերիկայում։ Ինդիան, Նեպալ, քիչ մնա Պակիստան, քիչ մնա Հայաստան։ Այս դրա մասին հատուկ առանձին կուզենամ խոսենք։ Հայկական գորգեր իսկապես ներկրում եք, պահանջված են։ Այո, այո, մարվան հիները, գսիդենք կտնալ հետաքրքիր հին գորգեր։ Իսկ նոր գորգեր, որոնք հիմա են արտադրվում Հայաստանում, Հայաստանում բարեբախտաբար դեռ կան գորգարտադրություն կա, հա։ Այո, օրինակ Մգրյան, Ռաֆի Մգրյան շատ հայտնի ընդանիք է, շատ մոդիկա պարագամը, շատ լավ կորձ տեսնագոր Հայաստան։ Համագործակցում եք։ Այո, այո, միասին շատ ոնց եղբայրի պես եւ Թուֆենկյանի հետ աշխատենք։ Պարոն Օսկար, հեղինակություն ունեցող հայ գորգակ վաճառների եմ հանդիպել աշխարհի տարբեր երկրներում,
Եվ ինչն է հետաքրքիր, որ դուք մրցակից չեք, դուք ավելի շատ պարտնյոր եք, ամենայն դեպս իրար մասին միշտ լավն եք խոսում։ Այո, շատ մեծ ուրախություն է հայ կորկավաճերը, վաճանները իրար գճանչնանք, ուր վերերթաս աշխարհի վրա միշտ հայ կորկավաճար գտնանք և իրար ու գոգնենք, իրար ու հետ գխոսինք։ Իսկապես կա այդպիսի հայկական գորգագործների ցանց, որ իրար օգնեք։ Ունին association, Armenian Rug Society. Պարոն Ասկար, հայերը սիրում են հայրենակիցների հետ գործանել, իսկ ձեր պարտնյորների թվում հայեր կան։ Ինձ համար շատ կարևոր է, ես բիզնես գնեմ անոնց հետ, որ գվստահիմ, անոնց հետ, որ լավ հարաբերություն ունիմ, և ինձ համար կարևոր է ուրիշ հայրուն հետ բիզնես ունել, գուզեմ փողերս հայրու հետ աշխատցնել։ Շատ ճիշտ մոտեցում է։ Այո, ես կուրախանամ հայու ապրանք, թող անոնք շահին, մեզ մայրս կսեր թող հայը խնդա։ Քանի աշխատող ունեք։ 50 աշխատող, և շատերը հայ են, և անոնց շատ կվստահիմ, այդտեղակը չլան է հայտեղակը, մենք անգարելի է, որ գրնանք շարունակել և հաջողել այս բիզնեսին մեջ։ Շատ սպեցիֆիկ բիզնեսը գորգավաճառության մեջ ներդրած գումարը հնարավոր է վերադառնա տասնամյակներ անց միայն, այսինքն կարճ փող ակնկալողը երբեք չի զբաղվում գորգով։ Այ օրինակ, չգիտեմ, այ այս գորգը օրինակ երբ է գնված։ 1940, 35, 40, ուրեմն 80 տարի կովերնիս է, չես գիտեր ինչ պիտի ծախվի, ճաշակ ունենաս, որոշես, բայց երբեմն այդ կորկը իր դունը չէ գտնած, գսեն, որ մեծ բաբան կորկը գտնե և թորնիկը գծախե, ադ է մեր բիզնեսում, մենք գիտենք, որ աբակային համար է, աս իվերջո գծախվի, բայց ժամանակ պիտի ուզե, մենք որոշում չինեքն է կալ ամիս համար չէ, կալ դարի համար, մենք որոշում արնեքն է ինչ իմաստունի 5 տարի հետո, ինչ իմաստունի 25 տարի հետո, այդ ձևով մեր որոշումները գնենք, որ ընտանիքը և քորձը և անունը շարունակվի։ Իսկ դուք ունեք նաև սեփական կոլեկցիան գորգերի, որոնք գնել եք ոչ վաճառելու համար, այլ պարզապես մասնավոր հավաքածու, հա, ձևավորելու։ Կան մասնավոր հայկական գորգեր, որ ձախու չեն, անոնք օրմը թանգարան թողերթան կամ թե կոդեքշինի մեջ մնա, անոնք չեմ ձախել։ Ենթադրում եմ ունեք գորգեր, որոնք մարդուպես ինքնուրույն պատմություն ունեն։ Ամեն գորգ պատմություն ունի, ընձի ամենեն, ինձ համար ամենեն կարևոր գորգն է այն թաբ հուսված էր, այն թաբ որպանոց և նվեր դված են ամերիկացի միշյուների, և շատ լավ բահված են, որ մնա այս գորգը պետք է թանգարաներ տա, ծախու չէ։ Չգիտեմ, ընդունված է նման հարց տալ, թե ոչ, բայց այնուամենայնիվ համարձակվեմ, ամենաթանկ գորգը, որը երբև է վաճառել եք, որքան է արժեցել։ 250,000 դոլար։ Կարորդ միլիոն դոլար մեկ գորգի համար։ Բայց կարժեց, շատ բարի, շատ լավ գորգ էր, սո կարորդ միլիոն, 185,000, 200,000 գծախվի, ամեն օր չէ, բայց բադահած է։ Այ հիմա այս սրահում գտնված գորգերի ընդհանուր արժեքը մոտավորապես որքան կարող է։ Այդ չեմ գիտեր, փոլոր ադոր չենք նայեր, ադոր հաշիվնեք է գխետանակ։ Պարոն Ասկար, այս սրահը ոչ միայն խանութ է, բիզնեսի կենտրոն է, այլ նաև Չիկագոյի հայության կենտրոններից մեկն է, քանի որ դե բոլորը գիտեն, Չիկագոյում հայտնի մարդ եք և հայտնի տեղ է, որտեղ հայերը հանդիպում են, հայկական միջոցառումներ են տեղի ունենում, և որքան ես հասցրեցի Չիկագոյում նկատել, դուք այս քաղաքում հայության շրջանակներում պատահական մարդ չեք։ Շատ շնորհակալ եմ, ինձի համար հայալալ շատ հպարտ եմ հայությունես, և ինչ ձևով գրնամ ուրիշ հայմը օգնել, բիզնես ձևով կամ թե ինչ որ ձևով, ես պատրաստ եմ, մենք շատ
փախտավոր եղած են կյանքին մեջ եւ գնանք ուրիշին օգնել, նա ինձ համար շատ կարեւոր է։ Այդ ընդանիքեն սորված ենք։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են։ Հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Օսկար Տատոսյանը, Օսկար Իսբերյան Ռաքս ընկերության ղեկը ստանձնեց դեռևս իր պապի կյանքի օրոք։ Միաժամանակ նա անշարժ գույքի առուվաճառքով զբաղվող ընկերության համահիմնադիր է։ Տատոսյանը հաջողությամբ համատեղում է բիզնեսը հասարակական գործունեության հետ։ Նա երկար տարիներ եղել է հայ առաքելական եկեղեցու Ամերիկայի արևելյան թեմի խորհրդի ատենապետ։ Չիկագոյի Սուրբ Ներսես վարժարանի տնօրենների խորհրդի անդամ է։ Մասնակցում է ԱՄՆ հայկական լոբիստական կազմակերպությունների աշխատանքներին։ Ամերիկայի հայկական ասամբլեայի Իլինոյսի խորհրդի անդամ է։ Հայ օգնության հիմնադրամի տնօրենների խորհրդի անդամ։ Լինելով դասական երաժշտության սիրահար, հովանավորում է Չիկագոյի Լիրիկ օպերա հայտնի օպերայի թատրոնը։ Ղեկավարում է թատրոնի տնօրենների խորհրդի գիլդիան։ Օսկար Տատոսյանը Էլիս Այլանդ մրցանակի դափնեկիր է։ ԱՄՆ էթնիկ կազմակերպությունների ազգային կոալիցիան շնորում է այն փոքրամասնությունների այն ներկայացուցիչներին, որոնք զգալի ներդրում են ունեցել ամերիկյան տնտեսության ու մշակույթի զարգացման գործում։ Չիկագո ամսագիրը դասել է մեր հայրենակցին վերջին 10 տարիների ընթացքում մեծագույն հաջողություն ունեցած Իլինոյսցի գործարարների շարքին։ Հայրենիքին մատուցած ծառայությունների համար ամենայն հայոց կաթողիկոսը պարգևատրել է բարերարին Ներսես Շնորհալի շքանշանով։ 2017 թվականի սեպտեմբերին Օսկար Տատոսյանը նշանակվել է Չիկագոյում Հայաստանի պատվո հյուպատոս։ Որն Օսկար, ներգրաված եք հայ համայնքի կառույցներում, հա, առաջին հերթին հայ առաքելական եկեղեցու Ամերիկայի արևելյան ափի թեմի խորհրդի անդամ եք եղել տարիներ շարունակ։ Շատ տարի, այո։ Շատ հաջելի էր, շատ հոգևորվեց, շատ սորվեցի, շատ։ Ես շատ խաջակ սուրպազանին գահարկեմ եւ իր խորհրդին անդամն է, ուտ դարի ադանաբեդն է եւ լավ կորձեր տեսած ենք։ Եվ ես հույս ունիմ ամերիկյան հայկական եկեղեցին համար։ Դուք երրորդ սերնդի ամերիկացի եք եւ փայլուն տիրապետում եք մայրենի լեզվին, ինչը բացառիկ երևույթ է, եւ երևի նաեւ դա է պատճառը, որ ուսման կրթության հանդեպ ձեր ուշադրությունը հատուկ է, եւ Սուրբ Ներսես վարժարանի հովանավորներից եք, հա։ Շնորհակալություն, հայրենես մի քիչ դժգար է, բայց գրծած իշապ ինձ համար հաջելի է խոսել, եւ որչափ որ աշխատ կործած եմ, ավելի ուժով է։ Սուրբ Ներսես վարժարանի բորդին վրան եղած եմ քանի մեդարի եւ ուրիշ հայ տարբեր դպրոցներ կամ թե օրգանիզացիաներ, ինչ ձևով գնակոգնել, այդ կարևոր է։ Եվ Ամերիկայի հայկական ասամբլեայի ակտիվ գործիչ եք, դա էլ կարևոր է, եթե հաշվի առնենք, որ Իլինոյսը այն նահանգներից է, որը միշտ սենատում եւ կոնգրեսում ներկայացված է եղել հայամետ գործիչներով, եւ մինչ վերջերս կոնգրեսի հայկական խմբի ղեկավարը հենց Իլինոյսից ընտրված կոնգրեսական էր։ Դա նաեւ ձեր թիմակիցների աշխատանքի արդյունքն է։ Այդ կորձը շատ կարևոր է։ Armenian Assembly կամ թե Armenian National Committee, որ հայերը Washington մասնակցին, կոնգրեսմենները, սենատորները ձանոթանան։ Այո, հայ ենք, բայց հոսա քաղաքացի ենք, եւ իրարու հետ լավ partnership է, հոս ծնած, բայց հայությունը չի բահել։ Դուք ձեզ ավելի շատ ամերիկացի եք համարում, թե հայ, եւ մեկը մյուսին խանգարում է, հակասում է։ Պատասխանը շատ բարձ է։ Հարդոգոս ամերիկացի, հարդոգոս հայ։ Շարլազնաուրն է սիրում հետպես պատասխանել։ Մեկը մյուսին չի խանգարում։ Ոչ, ոչ։
լավ հայալալը ավելի լավ ամերիկացի գլա եւ լավ ամերիկացին ավելի լավ հայ։ Երարու կոմպլիմենտ կնեն։ Ամերիկյան քաղաքականության մեջ ակտիվ եք։ Այո։ Այո։ Ես տեսա լուսանկարներ, դուք Հիլարի Քլինթոնի հետ եք համ ծանոթ եղել եւ ընդդարշավին եք մասնակցել։ Այո, իր համար օգնած ենք ուրիշ աս Շիկագոնա դեմոկրատիկ քաղաք է, ուրեմն։ Դե ասենք գրահում են, որ ձեր հայացքներն էլ են դեմոկրատական ավելի շատ, քան հանրապետական։ Ոս դեմոկրատով մեկ միշտ դեմոկրատ եղած ենք։ Շիկագոն Ամերիկայի, եթե ոչ երրորդ, ապա երևի չորրորդ քաղաքն է եւ այստեղ հայերը բավական ակտիվ են, ազդեցիկ են, ինչ կարող եք ասել այստեղ հայ համայնքի ազդեցության մասին։ Լավ հարց է։ Եվ հայությունը տիվով շատ մեծ չէ, հոս։ Մենք գսենք, որ 10,000 հայ ունենք։ Իրարու հետ լավ գաբրին, 7 հատ եգերսի ունենք, մեծ քաղաք է, զարգացած քաղաք է, եւ լավ անուն բահած են այս քաղաքին մեջ։ Ասենք քողություն, ասենք սխալփաներ Շիկագոյի հայերը ունին։ Չենք տեսած։ Շիկագոյի հայ համայնքը ամենաազդեցիկներից մեկն է Ամերիկայում։ Այն նաև հարուստ է վառ անձնավորություններով։ Ահա նրանցից միայն մի քանիսը։ Մարկ Հոպլամազյանը աշխարհում խոշորագույններից մեկը հանդիսացող Հայատ միջազգային հյուրանոցային ցանցի գլխավոր տնօրենն է։ 5 մայրցամաքներում նա գրեթե 550 հյուրանոց է կառավարում, տարեկան 12 միլիարդ դոլարի շրջանառություն է վերահսկում։ Հալեպում ծնված ու Բեյրութում կրթություն ստացած Սեմուել Տեր Եղյանը այժմ Իլինոյիս նահանգի դաշնային դատավորն է։ Նշանակվել է այդ պաշտոնին ծմահ նախագահ Ջորջ Բուշ կրտսերի հրամանագրով։ Իլինոյիսի համալսարանի պրոֆեսոր նախկին Երևանցի Նաիրա Հովակիմյանը գիտական շրջանակներում այժմ հայտնի է նաև Ամերիկայից դուրս։ Նա մասնագիտանում է ռոբոտաշինության գործում, մշակում է անօթաչու սարքեր։ Դրանցից մի քանիսը արդեն կիրառվում են, ինչպես ռազմական ասպարեզում, այնպես էլ խաղաղ կյանքում։ Արսեն Ավակյանը նույնպես Երևանում է ծնվել։ Շիկագոյում փայլուն կրթություն ստանալուց հետո նա իր մասնավոր բիզնեսն է հիմնել։ Ստեղծել է Թեհրանների ահռելի մեծ ցանց, որը թերևս խոշորագույնն է Միացյալ Նահանգներում։ Մեր հայրենակցի հիմնած Արգոթի բրենդը հիմա նաև արտերկրում է տարածված։ Ամերիկայում հայտնի խոհարար եւ ռեստորատոր Քերի Նահապետյանը աշխարհում միակ հայն է, ով արժանացել է Միշլենի աստղի։ Այդ հեղինակավոր մրցանակը խոհարարական արվեստի Օսկար է համարվում։ Քերին ռեստորանների ցանց է կառավարում։ Եվ վերջապես Շիկագոյի հայտնի հայերից ամենափոքրիկը, 7-ամյա Արեն Էմրիկյանը Ֆիդեի կադետների խմբի ուժեղագույն խաղացողներից մեկն է աշխարհում, մինչև 9 տարեկանների աշխարհի բացարձակ չեմպիոն է։ Պարոն Օսկար, վերջերս իմացա, որ դուք բացի այդ բիզնեսից եւ հասարակական գործունեությունից նաեւ սկսեցիք ինքնադրսեւորվել դիվանագիտության ասպարեզում։ Նշանակվել եք Շիկագոյում, Իլինոյսում Հայաստանի պատվո հյուպատոս, դա բոլորովին նոր ոլորտ է ասպարեզը ձեզ համար։ Այո, շատ մեծ բադիվ է, այդ շատ կարևոր գործ է, որովհետեւ Շիկագոն մեծ քաղաք է եւ 80 դարբեր երկիրները հյուպատոս ունին, 80 երկիր, կհավաքվին, ժողով գնեն, բայց Հայաստանը ոչ մարդ չունի հոն։ Ինչու չունենա։ Մենք այս քաղաքը, հայերը, 150 տարի հոս ենք, Ամերիկա 400 տարի հոս ենք, այս երկիրի մեջ մեծած ենք, լեզու գիտենք, օգնած ենք, և կարևոր է, որ Հայաստանը representation ունենա հոն, բիզնեսը կհասկանանք, քաղաքը հասկանանք, երկիրը կհասկանանք, և ծևով հայրենիքին պիտի օգտագործվի։ Ուզենք, որ ավելի Հայաստանը ճանչվի, ոստեղի Շիկագո և ուրիշ նահանգներուն բիզնեսներուն, բիզնեսմեններուն համար, և ոստեղի բիզնեսը դանիք Հայաստան։ Պարոն Օսկար, Հայաստանի հետ ակտիվ կապեր եք պահպանում, հաճախ եք լինում հայրենիքում։ Այո, տարին մեկ անգամ, երկու անգամ, քուքամ։ Դա բիզնեսի նպատակով են, թե պարզապես վերադարձ արմատների մոտ։ Հեմ բիզնես է այցելություն։ Ոչ միայն քուքան ժողովներ գլան, ոչ միայն վեպարինքով միշտ ինչ ծևով գնակ օգնենա գերտանք։ Իսկ պատմական հայրենիքում, Արաբկիրում, Սեբաստիայում եղել եք։ Եղած եմ, եղած եմ։ Թուրով կացած ենք, Սեբաստիա կացինք, Կայսերի կացինք, Տիգրանագեր, Դիարբեկիր կացինք, Անի, Կարս, Վան,
Yozgat tokat polor Urfa shat lav Իս պապիկներից ինչ-որ հետք որտեղ էր իրենց տունը կամ չգիտեմ, ինչ-որ նմանվան, լսաց էիք նախնիներից, նարավոր էր գտնել, պնտրել։ Կանդված էին դուները, պաները, կանդված էին պոպած էին, չի կդանք այդ հստակ դեղմը, որ գաբրեին, բայց անոնց ոգին հոներ, ոգիով գիշտացանք։ Ինչպիսին եք պատկերացնում Հայաստանը 50 տարի անց։ 50 տարի հետո ես շատ լավ հույս ունեմ, որ շատ հաջող պիտի լա, բիզնեսի ձևով, աբրելի ձևով, education, cultural, ես շատ հույս ունեմ, խելացի ժողովուրդ է, և թիվնա շատ մեծ չէ, ասենք 3 միլիոն գա Հայաստան, այդ 3 միլիոնը մի քիչ իրար հետ աշխատին, թուրսենց պյուրկնա, մի քիչ ավելի օգնե, շատ շուտ կրնա, շատ շուտ կրնա, գյանք աբրելացևը ավելի շուտ կվի, ավելի ջոխըլա, ավելի ուրախ գյանք։ Պարոն Ասկար, դու գերջանիք մարդ եք։ Այո, այո։ Իսկ եթե հարցնեմ, որ ներ ձեր կյանքի ամենը երջանիք օրը, կփորձեք հիշել։ Վաո, լավ հարց է, չի գնամ ասեր, ամեն օր կսպասեմ, որ ուրախություն կա, դարին էր առաջ Ellis Island նշանը դվին, award-ը, մրցանակը, հայց այո, ընձի համար շատ լավ օր էր, որովհետև մեծ մաման, մեծ հայրիկները բոլորը դեսակմը հետս էին։ Եվ քանի տարի առաջ միասին եղբորս հետ, մեծ բաբային հետ Washington կացին, State Department կարավարչունին շատ լավ թիմավորեցին մեծ բաբան, ինքը 92 դարվան էր, ինքը immigrate առավ Ամերիկա, բայց աս երգերը շատ կսիր էր։ Ինչ եք կարծում, եթե նա իմանար, թե դուք եղբոր հետ այսպես ձեզ հաջողվել է իր հիմնադրած բիզնեսը հասցնել այս մակարդակի, ինչ կզգար։ Հպար պիտի լա, գարձեմ, հպար պիտի լա, որ շարունակացենք, լավ բիզնեսը ստացենք, անունը բայացենք, գործավորներուն հոգտարացենք։ Դե վստահ եղեք, որ բոլոր ձեր հայրենակիցներն են հպարտ նույնով, հենց դրանով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։